Ձմեռը դեռ չեկած քաղաքապետարանը ամանորին է պատրաստվում։ Սառերից դեռ չթափված կանաչ ու դեղին տերևների վրա փաթաթել են սուրբ ծննդյան լույսերը։ Երևանի ամանորյա ձևավորման աշխատանքների համար այս տարի քաղաքապետարանը ծախսելու է 549.706.000 դրամ։ Փոխքաղաքապետ Սուրեն Գրիգորյանն ասում է, որ նախորդ տարվա համեմատ այս տարի դեռ քիչ են ծախսելու 76 միլիոն դրամ պակաս։ Համաձայն չէ այն կարծիքին, թե Երևանի քաղաքապետարանը գնալով ռեկորդ է սահմանում ամանորյա դիզայնի բյուջեով։ Նախորդ տարի ծախսել ենք 626.926.000, այս տարվա թիվը մեկ անգամ ևս հնչեցնեմ 549.706.000 դրամա, այսինքն պակասը։ Նախորդ տարիների տոնածառն են դնում Հանրապետության հրապարակում։ Քաղաքացիները նկատում են, ոչինչ չի պակասել, ոչ էլ ավելացել է։ Քաղաքապետարանի տրամադրած գումարը չափից շատ չէ մի քանի օրվա տոնական զարդարանքի համար։ Գիտեմ, որ վաղուցվա տոնածառ է սա, և վերցրել ենք, չեմ հիշում, ինչքան 70 միլիոն, ինչքան նստեց այս տոնածառը, բայց արդեն քանի տարի է, 18 տվից դնում են։ Եթե անցյալ տարվանն է լինելու, չարժեր բաբշե, կարելի է փոխել, արդեն ժամանակն է, շատ վատն է։ Ոմանք չեն էլ նկատել տեղադրվող տոնածառն ու զարդարանքները։ Ասում են, Հայաստանն այնքան դարդուցավ ունի, որ իշխող ուժի նախաձեռնած այսպիսի ճոխությունները ցուցամոլություն են։ Արցախ կորցրած Հայաստանին պետք է վերականգնվել, ոչ թե պճնվել։ Այդ չեմ նայել տոնածառը, ճիշտ ասած, հեսա նայում եմ, չի, ընդհանրապես այս ճոխությունները այս միջակում չարժեն, բնական է, ոչ մի քաղաքացի չի կարող ասել, հա, ես պիտի ուրախանամ կամ ինչ-որ մի բան, ուրախանալու ինչ ունենք, մենք տարածքներ ենք կորցրել, Արցախ ենք կորցրել և այլը, հիմա պիտի վերականգնվենք, այդ վերականգնվելու ժամանակ տոնածառի խաղալիքների մասին ենք մտածում, չգիտեմ։ Ասի ոլիկ ձևով կարելի է նշել, բայց ոչ այդքան մեծ ծախսերով, փող ծախսելու տեղ շատ կա էլի։ Թանկացումների, չքավորության ու աղքատության մեջ ենք ապրում, ասում են մարդիկ։ Այս գործությունը իշխանությունն ուզում է ծածկել ամանորյա զարդարանքի քողի տակ։ Ժողովրդի կենցաղը լավը չի, 90% աղքատության մեջ է, 10%-ն էլ հարստության մեջ է, թալանի մեջ է։ Իմ աշխին, որ ոչ մի բան չի երևում, ես չգիտեմ, իմ համար մեկ է։ Ինձ հիմա հետաքրքրում է այդ, որ մարդիկ լավ ապրեն, մտնում ես խանութ, ամեն օր, իրանք գիտեն չի երևում, շատ է լավ երևում է, իշխանը իրանք ամեն օր թանգացնում, ու ժողովուրդը ինքը չարացել է, փոխվել է, առաջ ինչ ուրախ, չէ, հավես, հիմա չէ, հիմա մարդիկ նայում են, լրիվ մարդիկ, լրիվ մեր հայ ազգը փոխվել է, չարացել են իրանք, հլը ուշադիր նայեք կտենան։ Ժողովրդին մի բան տային, ոչ թե սովածնացնեին, նոր տարի անեին, ոնց մտքերն անցնում են, նենց էլ գործերը անում են, այդքան սարքում են, էս են, մի ժողովրդի թող հետևեն տեսնեն, այսօրվա հացը կերել է, ոչ թե այս կանգնացրին, որ ուրախանանք։ Հայաստանում արդեն դժվարությամբ են հավատում հրաշքներին, նույնիսկ սուրբ ծննդյան։ Այնքան պրոբլեմներ ունեմ, աղջիկ ջան, տոնական թե չ տրամադրություն չունեմ։ Զարուհի Սահակյան, Աշոտ Մնոյան, Նորայր Շարբատյան և Նորայր Հակոբյան, Հայլոր 89.5։